գەم ռադիո նրանց համար ովքեր քնտրում են Սուրբ Ղովղան ոսկեբերան Մատթեոսի ավետարանի մեկնությունից երբ Հիսուս այս բոլոր խոսքերն ավարտեց Ժողովուրդը զարմանում էր նրա վարཐապետության վրա։ Թեպետ դե եւ պետք է ցանրագույն խոսքերից եւ հրամանների բարձրությունից ժողովուրդը տերտմեր եւ հիվանդանար, սակայն այնպիսի ներվարཐապետի զորությունը, որ շատերին էր դյութում եւ մեծագույն զարմանք պատճառում, եւ իր խոսքերի կազմրությամբ համոզում յետ չկանգնել իրենից նույնիսկ երբ լռում էր։ Այն ժամանակ երբ նա իջնում էր լեռից Լսողները չէին հերանում, այլ հետևում էին նրան, ահա թե որքան մեծ ծեր էր ներշնչում նա իր խոսքերի հանդեպ։ Սակայն նրանք ավելի շատ զարմանում էին նրա իշխանության վրա, քան զինա Մովսեսին նման չեր խոսում ուրիշի անունից, այլ ամենուր ցույց էր տալիս հենց իր իշխանություն ունենալը։ Այդպես օրենքներ դնելով նա մշտապես ավելացնում էր։ Այս<em>եմ</em> ասում դես նայв դատաստանի ուռվամասին հիշեցնելով իրենը դատավորներ կայացնում պատիժների եւ ապարկևների իշխան թվում է այդ ամենը պետք է խրովեր լսողներին իրականում եթե դպիրները հիսուս քրիստոսի վրա քարեր էին արձակում այն ժամանակ երբ նա գործերով էր ապացուցում իր զորությունը ապա ինչպե՞ս ժողովուրդը չկայթակղվեր այ այժմ երբ նա միայն խոսքերով էր հաստատում այդ ծառությունը եւ հատկապես երբ այդ խոսքերը ասվել էին ամենասկզբում ավելի շուտ քան նա փորձով ցույց տվեց իր ծառությունը սակայն ժողովրդիդ ոչ մի այդ բիսի բան չպատահեց երբ միտքն ու հոգին բարի դրսևորումների մեջ են այդ ժամ հեշտ են համազանձվում ճշմարտության խոսքերին Ահա թե ինչ ու դպիրներն այն ժամանակ գայթակղվեցին, երբ նշանները ցարոզում էին նրա զորության մասին, եւ սրանք միայն լսելով նրա վարտապետությունը հնազանդվում էին եւ հետեւում նրան։ Դայասիմ նայվ ավետարանիչ ներխոսում թե բազում ժողովուրդ նրա յետևից էր գնում։ Այսինքն նրա յետևից չեր գնում ոչ մի իշխանավոր եւ դպիր, այլ միայն նրանք ովքեր հերո էին ցարից եւ անկեղծ միտք ունեին ᱟବիտանանում տեսնում ենք որ միայն վերջիններս են ընդանում նրա յետևից այդմէս եւ այն ժամանակ նախոսում էր իսկ նրանք լսում էին եւ ոչինչ չէին ավելացնում նրա խոսքերին չէին ընդհատում եւ չէին գայթակղում նրան եւ փարիսեցիների նման պատճառ չէին փնտրում նրան որ ցոլո եւ արդարութեան ավարտին կրկին նրա յետևից էին գնում Օշադրություն դարձրու վարթապետի իմաստության վրա, թե ինչպեսի բազմազանությամբ է նար շահերում ներկաներին, երբ նշաններից խոսքերը անցնում կամ խոսքերից նշանների։ Լերբարտրանալուց առաջ նա բժշկեց շատերին դրանով քարոզեցի համար ճանապարհ հարթելով, եւ այդ շարունակական վարթապետութենից հետո կրկին վերադառնում է նշաններին, որเปզի գործով հաստատի իր ասացները։ Կարիով նա ուսուսանում էր ինչպես մեկը, որ հեղինակություն ունի, ապա որเปզի նրա այդպիսի վարթապետությունը, սնափառություն եւ մեծամտություն չհամարեն, նա այդ նույնը գործերով հաստատեց։ եւ որเปզ իշխանություն ունեցող բժշկեց հիվանդություններ, որเปզի նրան վարթապետելիս տեսթողները չխրովեին այն բանից հետո, երբ նա նույն իշխանությամբ նշաններ էր գործում։ Երբ Հիսուսի իջավ երկից նրա հետ այդպիսի շատ ժողովուրդ գնաց։ Եվ ահա մի մարդ մտնելով նրան երկրպագում էր եւ ասում. Տեր, եթեք ամենას կարող էս ինձ մաքրել։ Մեծ էին մրթույի իմաստությունն ու հավատը, նա չընտատեց վարթապետությունը, չխրտնվեց մարդկանց բազմության մեջ, այլ սпасեց հարմար պահի, եւ երբ Հիսուս Քրիստոս իջավ լեռից, այժմանակ մտեցավ նրան։ Մեծագույն Ջերմութեան բեր նախ խնդրում, ինչպես ասում է Մյուս Ավետարանիչը, ծնկի եկած աղաչում էր։ Անկեղծ հավատով եւ նրան պատշաճող մտքերով։ Բորոդե ճասած թե եթե Աստուն խնդրես կամ աղոթես նրան, այլ ասած Տեր, եթե կամենաս, կարող ես ինձ མ་կրել։ Նաեւ ճասած թե Տեր, མ་կրիր։ Այլ ամեն բան վստահեց նրան նրա կամքին ողնելով իր բرجշկությունը եւ վկայեց նրա բարձրագույն իշխանության մասին։ Իսկ եթե բොරոթի կարծիքը մեղանչական էր, այդ դեպքում Քրիստոս պետք է հերկեր նրան մերկացներ եւ ուղղեր։ Բայց նա այդպես արեց։ Ոչ ընդհակարակը, նա ամրապնդեց եւ հաստատեց բොරոթի խոսքերը, դրա համար էլ ճասած կմակրվես, այլ գամենում եմ, որ մաքրվես։ Էնպես որ Քրիստոս ես զորութիամ մասին միտքն արթեն բොරոթի կարծիքը չէ, այլ դառնում է Քրիստոսի միտքը։ Առաքելները այդպես չեն ասում։ Հապա ինչպես։ Երբ ժողովուրդը զարմացավ, նրանք ասացին. «Այս բանի վրա ինչու եք զարմացել, կամ ինչու ակնաπίշ մեզ եք նայում, որպես թե մեր անձի զորութիամ կամ քաջութիամ քայլել տված լինեինք դրան» տերը ճնայած հաջաճախ ամեստության բեր խոսում ընդ որում ein bisschen baner er խոսում ինչը ցածր էր իր парկից սակայն այստեղ որเปզի հաստատ իր զորության մասին կարծիքը նա իր իշխանության վրա զարմացած լսողների արժեվասում է կամենում եմ մաքրվիր ճնայած նախ կինումել էր բազում եւ մեծ նշաններ գործել բայց ինչպես հայտնի է երբեք այդպես չեր խոսել Սակայն այստեղ որเปզի իր զորության մասին հաստատի ոչ մի այն բොරոդի, այլև ողջ ժողովրդի մոտ նա ավելացրեց կամենում եմ եւ իր խոսքն անկատեր չթողեց, այլ նույն պահին էլ այն ցորձով հաստատեց, եթե նա անարթարից յորեն հայոյեր, ապա горձը կձախողվեր։ Սակայն այժմ բնությունը հրաման տանալով հնասանդվեց ենاز են վեց պատշաճ եւ նույնիսկ մեծարագությամբ որի համար է ավետարանից այդպես խոսում այնուհետև ֆրկիչը հենց այդպես ճասած տե կամենում է մաքրվիր նաեւ իր зерքը երկարեց դիպծրեց նրան որ հաթուկ ուսմնասիրության է արժանի ինչի համար ֆրկիչը կամքով եւ խոսքով սրբեց մոտենալով նաեւ зерքերով ինչ տվում է այն բանի համար որը բզիդրանով ցույց տա որ ինքը յենթակա չէ օրենքին այլ դրա տերն է եւ որ սրբության համար ոչ մի անսուրբ բան չկա այդ պատճառով Եղիշեն չկամեցավ նայել Նեմանին նույնիսկ այն ժամանակ երբ իմացավ որ նա չտեսնելով եւ չդիպչելով Նեմանին դրանով իսկ գայթակղացրեց նրան Եվ այժմնակ խստորեն հետևելով օրինքին ինքը մնաց տանը իսկ նրան ուղարկեց հորդանանոм լվացվելով սակայն wartsapetը որเปզի ծույց տա որ ինքը բժշկում է ոչ իբրև ծառա այլ իբրև Տեր դիպչում է ձերքը դիպչելով բորոդությանը անմակուր դառնում սակայն բորոդի մարմինը սուրբ ձեռքով սրբվում է Քրիստոս եկավ ոչ միայն մարմինները բրեշկելու, այլ նաև հոգիները ճշմարիտ իմաստության տանելու։ Ինչպես որ աստնվականության օրենքն է կեղտոտ зерկերով հաց ուտել նարկելում, այդպես էլ այստեղ է խրատում հոգ տանել հոգու մասին, եւ թողնելով արտաքին մաքրությունը հարկե մաքրել հոգին, վախենալ միայն հոգեվոր բොරոտությունից, որը մեղքն է։ Մարմնավոր բොරոտությունը Արքելքի հանդեսանում արաքինության համար։ Նա առաջինն է դիպչում բորոդին եւ ոչ ոք չի մեղադրում նրան։ Դատական ատկանը անկոմնակալ էր, իսկ ականատեսները բռնված չէին նախանձով։ Այդ պատճառով էլ նրան ոչ մի այն ցույց չհամարեցին հրաշքը, այլ խոստովանում էին դրա ճշմարտացի լինելը երկյուղացությամբ համակվելով նրա ամպարտերի զրուցիան արխիվ, թե վարթապետության, թե երախտիկների առաջ։ Այն ուհիտե բրեշկելով բորոթի մարմինը Քրիստոս հրամայում է ոչ ոքի չհասել այդ մասին այլ իրեն քահանային ցիցտալ եւ անցամատուցել Մովսեսի հրամայած անցան նրանց իբրև վկայություն։ Որը մանկաստանում են որ փրկիչն այն պատճառով հրամայեց ոչ ոքի ոչինչ չհասել որպես իննցապ չկնեն բորոթի ճշմարիտ բժշկումը։ Սակայն այդպես մտածելն անմտություն է։ Բորոդենը համար չմակրվեց, որ մակրվելը կասկածելի լիներ։ Ոչ։ Քրիստոս հրամայեց ոչ ոքի չասել, որպեսի դրանով կանխի սնապարությունն ու պատվաստիրությունը։ Չնայած Հիսուս գիտեր նաև, որ բորոդը չի լսի իրեն և կավետի բարերարի մասին, այնուամենայնիվ արեց իր գործը։ Սակայն կհարցնես թե ինչպես է, որ այլ վայրերում բժշկվածներին հրամայում էր պատմել իր բժշկությունների մասին։ Դրանով նա չի հակասում իրեն, այլ նրան սովորեցնելու է աստնվաբարո, որովհետև այդ դեպքում նա չեր հրամայում իրեն փարավորել, այլ աստծուն փարգտալ։ Բորոդի միջոցով, որի մասին խոսվում է Այժմ, բրգիչը ապահովագրում է հպարտությունից եւ սնապարրությունից։ Այլոց միջոցով մեզ ներշնչելով երախտապարտության զգացում, նաեւ ուսուցանում է բոլոր գործերի համար գոհանալ ծiroչից։ Կանի որ մարդիկ զորաբար ծաներ հիվանդանալիս են հիշում աստուն, սակայն նրանից բժշկություն ստանալով անհոգության են մտնում, ապա նահրաมายում է անընդհատ մտքում ունենալ աստուն, թե իվանդութիեր ժամին, թե առողջ ժամանակ ասելով աստուն բարգտուր։ Ինչու փրկիչը բොරոդին հրամայեց քահանային ցույց տալ իրեն եւ ընцам մատուցել։ Այն բանի համար, որի կատարած օրենքը Նայինչպես որ ոչ բոլոր դեպքերում էր պահել օրենքը, նաև ոչ բոլոր տեղերում էր խախտել այն։ Երբեմն այդպես էր վարվել երբեմն էլ այլ կերպ։ Օրենքը չեր պահել, որเปզի ճանապարհ հարթի բարձրագույն իմաստության համար։ Նաև պահել էր այն, որเปզի ժամանակի շուտ ցանցի հрьяների անզուսպ լեզուները եւ ներողամբութիւն վերաբերվի նրանց տկարութիւններին։ Զարմանալի, է, որ Քրիստոս այդպես վարվեց ընդ սկզբում, երբ араքայաները հեթանոսների մոտ գնալու հրաման ստացան բացելու վարտապետության դռներն ամբողջ աշխարհի համար, հանելու օրենքը, նորոգելու օրենքն ու ոչնչացնելու հինը, մերթ օրենքը պահելու, մերթ այն խախտելու։ Սակայն գասես թե գն դու քես ծույց դուր քահանային, խոսքը վերաբերում է օրենքի བաղբանությանը։ Այո, վերաբերում է Հին օրենքը պահանջում էր որ սրփված borotninkը չհաստատեր իր սրփվելը այլ քահանայապետին ցույց տար իրեն եւ իր, իր սրփվելու ապացույցները ներկայացներ եւ նրա քննության բնթում վեր մաքուրների մեջ ինչեւ քահանայապետը չհայտարարեր որ borotը սրփված է վերջինս դերևս անմաքուր է համարվելու եւ մնալու էր խավագից դուրս Այս պատճառով Փրկիչն ասաց. «Գնա դու քեզ ցույց դուր կահանային»։ Չասաց. «Բեր այն ընձան, որը ես եմ հրամայում»։ Այն օրենքի մոտ ողարկեց, որเปզի դրանով իսկ Փակի հрьяաների վերանները, որเปզի ճասեն, թե նա կանխագործեց կահանաների փարկը։ Այդ պատճառով ինքնարեց ցորը, իսկ քննությունը թողեց կահանայապետներին, եւ նրանց իր հրաշկներին դատավոր կարկեց։ Այդպիսով Քրիստոսի խոսքերն իրենց մեջ այսպիսի իմիդք են ծառոնակում։ Ես ոչ միայն չեմ ցանկանում դիմադրել Մովսեսին կամ քանաներին, այլև ինձնից բժշկություն ստացածները պիտի հնազանդվեն նրանց, սակայն ի՞նչ է նշանակում նրանց իբրև վկայություն։ Իբրև մերկացում, ողադրանք եւ ապացույց, եթե նրանք չցանկանան խراطվել։ Եվ երբ նրանք ասեն, թե մենք հետապնդում ենք նրան իբրև մոլորեցուցչի եւ խափեባի, իբրև աստուհակարակորթի եւ օրինազանցի, այդ ժամ ասում է Քրիստոս դու վկայերի մասին, որ ես օրինազանց չեմ, որովհետեւ ես բժշկելով՝ ողարկում եմ օրենքի մոծ եւ քահանաների քննությանը։ Իսկ այդպես վարվել հաճոք են նրան, ով պատվում է օրենքը մեծառում Մովսեսին եւ չի հակարակվում հին կրոնին։ Եթե այդպես օրենքը պահել են նրանց ոչ մի օգուտ չտվեց, ապա այստեղից պետք է հետևեցնել օրենքի նկատմամբ ունեցած հարգանքը, քանի որ նա չնայած կանխատեսում էր, որ նրանք չեն օգտվել այդ առithից, սակայն կատարեց ամեն բան, ինչ կախված էր իրենից։ Դե այն մասին, որ նա կանխատեսել էր այդ Yerevan-ի նախոսքերից, նա չասաց նրանց ուղղելու կամ վարթապետելու համար, այլ նրանց իբրև վկայություն։ Ես ինքն եմ վեր կացում, մեգադրանք եւ ապացույց այն բանի, որ ամեն ինչ իմ կողմից կատարվեց, եւ չնայած ես կանխատեսում եի, որ նրանք չեն ուղվի, այլ չհիմնվելով նաեւ նրա վրա, ես անկատար չթողեցի նաեւ այն, ինչ պետք է անեի, իսկ նրանք մնացին իրենց անորինության մեջ։ Նույնքերpel մեկ այլ տեղում փրկիչն ասում է այս ավետարանը պիտի քարոզվի ամբողջ աշխարհում՝ ի վկայություն բոլոր հეთանոսների եւ ապա պիտի գա վախճան, այսինքն՝ ի վկայություն բոլոր հეთանոսների, որոնք չեն ընդառկվում եւ չեն հավատում։ Ինչի՞ համար է կասեն բոլորին քարոզում, եթե բոլորը չեն հավատում։ Ո՞րը համար պատասխանում է նա, որเปզի հայտնի դառնա, որ ես իմ կողմից արել եմ այն ամենը ինչ ինչ զے վերաբերում եւ որ դրանից հետո ոչ ոք չկարողանա ինձ մեղադրել այն բանի մեջ, որ ինքը չի լսել։ Կարոշությունը քվկայի այդ պիսիների դեմ եւ նրանք արդեն չեն կարողանա ասել թե մենք չենք լսել, որովհետեւ բարեպաշտության խոսքը տարածվել է աշխարի բոլոր ծայրերում։ Այդմէս եւ մենք իմանալով այս, մեր կողմից ամեն ինչ անենք մեր մերձավորների համար եւ մշտապես գոհանանք Աստծո այլապես հանցանքը գործած կլինենք եթե վայելելով նրա երախտագիտները չխստովանենք նրա բարերարությունը երբ այդ խստովանություններն էլ մեծ օգուտ կբերեն մեզ չէ որ նրան մեզնից ոչինչ հարգավոր չէ այլ մեզը ամեն ինչ հարգավոր նրանից գողությունը նրա համար ոչինչ չի ավերածնի այլ մեզ կմերձեցնի Աստծուն եթե մենք հիշելով մարդկանց բարեգործությունները նրանց նկատмам սիրով ենք բրանկվում ապա Արավել եւս անընդհատ հիշելով ծիրոճը, մեր հանդեպ գործած բարերարությունները նախանձ խնդիր լինենք նրա պատվիրանների հանդեպ։ Այդ պատճառով է փողոցարակելն ասում. «Գողություն մատուցեցեք»։ Երգտիկների մասին հիշատակումը եւ հանապազ գոհանալը լավագույն միջոցներն են մեր հանդեպ բարիացակամությունը ապահելու։ Ահա ինչի համար է մեր հավակայության ժամանակ կատարվող ահաւոր եւ փրկչական խորրտը կոչվում հաղորդություն կան զե 1 բասումբար երարությունների հիշատակն է եւ մատնանշում է աստվածային նախախնամության կարեւորագույն ազդեցությունը եւ այդ ամենի միջոցով մեզ գողության է դրթում որովհետեւ եթե տիրոջ կույսից ծնվել ն ամենամեծ հրաշքն է եւ որի համար ավետարանի չ մեծագույն ժառանգով ասում է այս ամենը եղավ ապա ասայնս ու հետանում մեզ նրա մահվան մատնվելը Եթե միայն նրա ծնվելը աննվանվում է այս ամենը, ապա ի՞նչ ենք անվանելու մեզ համար նրա խաչվելն ու արյուն հեղելը, նաև իր մարմնով մեզ կերակրելն ու հոգևոր ուրախությունը։ Արդ եկեք մշտապես գոհանանք նրանից։ Եվ թող այդ գոհությունն ուղեկցվի մեր խոսքերով ու գործերով։ Գոհանանք ոչ միայն մեր հանդեպ արված երախտագիտների, այլև այլոց երախտագիտների համար նրանով megen կկարողանան թե բնաջնջել նախանձը թե հաստատելու անկեղծ դարձնել մեր սերը դու արդեն չես նախանձին նրանց ում համար գոհանում ես ստիրոչից Այդ պատճառով է քահանան Սուրբ Պատարագի ժամանակ պատվիրում կողանալ Աստծո ամբողջ աշխարհի բացակաների եւ բոլոր տաճարում գտնվողների մեզանից առաջ եկածների եւ նաեւ նրանց համար, ովքեր գալու են մեզանից հետո, քանզի այդពិសի գողությունը մեզ երկրից երկինք へ տեղափոխում եւ մարդկանց հրեշտակներ դարձնում։ եւ նրանք խմբվելով օշնում են Աստծուն նրա բարերարությունների համար հարկաստուն բարձունքներում եւ երկրի վրա խաղաղություն եւ հաշտություն մարդկանց մեջ։ Սակայն գուցե հարցնես թե ինչ կապ ունեն մեզ հետ նրանք, որոնք չեն ապրում երկրի վրա եւ մարդ չեն։ Նրանց օրինակը մեզ համար ուսուցողական դիտիլին։ Մենք պիտի սովորենք մեր ծառայակիցներին սիրել այնպես, որ նրանց երախտագիտները եւս մեរը համարենք։ Այդ պատճառով է բողոցնի բոլոր թղթերում գոհանում ողջ աշխարի բարեկենրի համար։ Այդպես եւ մենք պետք է մշտապես օշնաբանենք Աստծուն մեր եւ այլոց փոքր եւ մեծ բարիքների համար։ Նույնիսկ եթե արկևը փոքր լինի, այն մեծ է դառնում Աստուծո դրված լինելու պատճառով։ Աստված մեզ ճշտամիներից համար մատնեց նրան, ով ամենից 탕կեր էր համար իր միածին worthun եւ ոչ միայն մատնեց, այլ դրանից հետո իբրև ղեկերակուր մեរ արջև դրեց։ Դա մեզ համար արեց ամեն ինչ։ Եւ իր ворթուն տվեց եւ նրա համար շնորհակալ դարձրեց մեզ հաղորդություն խորհրդի միջոցով եւ քանի որ մարդը մեծամասամբ ապերախտ է լինում ապա Աստված մեզ վերաբերող ամեն բան իր վրայে վերցնում եւ ցորցում ինչպես որ նահրյաներին հիշեցրեց իր եր երախտիկների մասին տեղերի ժամանակների եւ տոների միջոցով նույնպես այստեղ արեց Սուրբ Պատարագի միջոցով մեզ ներշնչելով իր երախտագիտների հիշատակ։ Այսպես ոչ ոք այնքան չի փորձում մեզ կատարյալ մեծ ու շնորհապարտ դարձնել, որքան մեզարարող Աստված։ Այս պատճառով է նա բարերարություն անում մեզ ակամա եւ շատ հաճախել առանց մեր գիտության։ Եթե սա քեզ զարմանալի է թվում, ապա ես քեզ ցույց կտամ, թե ինչպես դա կատարվեց, ոչ թե ինչ որ մեկի, այլ յերանելի ողոսի հետ այս երանելի այրը շատ վշտերի եւ նեղությունների ժամանակ հաճախ էր աստծուն խնդրում իրենից հերազնել փորձությունները սակայն աստված խնդրած ինչ էր նայում այլ օկուտին եւ այդ ցույց տալով ասում էր իմ շնորը կես բավ է որովհետեւ իմ զորությունը տկարության մեջ է ամբողջանում Աստված ինչ նրա խնդրելը բարերարություններ անում նրան չնայած այն բանին, որ առաքելը չեր խնդրել այդ եւ չգիտեր այդ մասին։ Արդ մեծ է նրա պահանջը, երբ նա մեզ պատվիրում է գոհանալ իրենից մեզ խնամակալելու համար։ Հնազանդ լինենք նրան եւ մշտապես պահենք նրա պատվերը։ Հрьяաներին ոչինչ անգամ չկորցանեց որքան դրանց հետ ամոթ լինելը, որը նրանց այդքան շատ եւ հաճախակի պատիժների ենթարկեց։ Իսկ ի՞նչն է ամենասարսափելին, որ ոչ այդ պատիժներն այն ապականից նրանց ողիները։ Երախտագոհությունը հոգին դարձնում է նաև անզգա ու անգենտան ինշպես ծուրտը մարմինը։ Դա գալիս է հպարտությունից եւ իր անձը շնորներին արժանի համարելուց։ Հեզը սակայն գոհանում է աստծո ոչ մի բարիքների համար, այլ եւ նրա համար, ինչ հակարակ է դրանց։ Եվ ինչ պատបាន էл որ նրան պատահինա չի մտածի թե արժանի չեր դրան այնպես եւ մենք որքան էլ բարեպաշտ լինենք այնքան խոնարհեցնենք մեր անձերը քանզի նայev այդը առավել մեծ արագինությունը որքան սուր է մեր տեսողությունը այնքան լավ ենք տեսնում թե որքան հերո ենք երկնքից եթե փիսով որքան աճում ենք բարեպաշտության մեջ այնքան ավելի շատ ենք սովորում իմանալ թե որքան է մեծ Աստծո եւ մեր միջև եղած հերาวորությունը եւ փոխոր իմաստություն չէ այն երբ գիտակցում ենք թե ինչի ենք արժանի նաե ավելի շատ իմանում իր մասին ով իրեն ոչինչ է համարում ահաինչու եւ Դավիթը եւ Աբราհամը հասնելով առաքինության բարձրագույն աստիճանին Արավել ցույց տվեցին խոնարհության արակինությունը Աբราհամն իրեն հող եւ մոխիր անվանեց իսկ Դավիթը որդ բոլոր մի սրբերն են նրանց նման իրենց ոչինչության համարում հակառակը ով հպարտանում է նա ավելի քիչ է ճանաչում իր անձը զրահամարը մեր մեջ սովորություն դարձել հպարտների մասին ասել թե չի ճանաչում իրեն կամ չգիտի իրեն իսկ իրեն ճիմացողը երբ կարող է իմանալ ինչպես որ իրանց ճանաչողը կիմանա ամեն բան, այնպես էվ իրեն ճանաչողը չի կարող ուրիշ ոչինչ ոչ չի իմանալ։ Այդպիսիներն նա որ ասած՝ իմ գահը կդնեմ երկնային աստղերից ավելի վեր։ Իրեն ճանաչողը ուրիշ ոչինչ ոչ չգիտեր, չի սակայն ողոստն այդպես չէր խորում։ Նա իրեն անարք եւ սուրբերից վերջիններ համարում։ Նույնիսկ իր կտերած բազմաթիվ ու մեծ սխրանքներից հետո էլ նա իրեն արաքելի կոչմանն արժանի չհամարեց։ Նախանձավոր լինենք եւ նմանվենք նրան, որին կարող ենք նմանվել այն ժամանակ, երբ ազատվենք երկրից ու երկրային հոգսերից։ Ոչինչ այնքան չի խանգարում մարդուն իրեն ճանաչելու, որքան կենցաղային գործերին կապվելը եւ հակառակը, ոչինչ այնքան չի դրդում մարդուն կապվել կենցաղային գործերին, որքան իր անձը ճճանաչելը այդ անգիտությունը եւ աշխարհիկին կապվածությունը կախված են մեկը մյուսից ինչպես որ արտաքին փարգ սիրողը եւ ներքա բարիքները հարգողը որքան էլ ցանկանա չի կարող ճանաչել իր անձը այնպես եւ կենցաղային նարհամարողը լավ կճանաչի իրեն իսկ իրեն ճանաչողը դրանով կհասնի նաեւ մյուս առաքինություններին արդ որպէսի մենք ձեր կերբերենք այս օկտավետ գիտությունը ձերփազատվենք ժամանակavor բաներից որոնք այդքան ուժգին են բորբոքում մեզ եւ իմանալով մեր տկարությունը առավել խոնարհություն եւ զգաստություն ցուցաբերենք որպէս ստանանք ներկայ եւ հանդերցալ բարիքները մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհներով եւ մարդասիրությամբ որին եւ որի հետ հորը Սուրբոգուն վայելէ փարգ Իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։